Nochmal laufen, aber ich nochmal was. Yes. Muss man was als Erfahrung Polen in Kolonialerin, auf jeden Fall ist der Schwarin oder Rin. Zwei Erfahrung was. Der Schwarin oder Rin. Zwei Erfahrung war es. Ich habe mich nicht mehr so. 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 Լավագույն մրցանակ այս պահին, որ ես համարում եմ որպես մրցանակ, դա հնարավորությունն է զբաղվելու այդ գործով, եւ այդ հնարավորությունը մեզ տվել են մեր հերոսները, մեր զինվորները, ում աղջիկը սխոնարվում է ծնողների առջև նույնպես, եւ հատկապես ուզում եմ բարձր ճանաչել նաեւ այն զինվորներին, ովքեր այս պահին նույնպես սահմանի կանգնած են։ Շնորհակալություն։